Վանաձորի վետերանների միությունում հավաքված վետերանները քննարկում իրականացրեցին դեռ հայրենական մեծ պատերազմի տարիներին տեղի ունեցած դեպքերի վերաբերյալ։ Դեկտեմբերի 5-ը նշվում է որպես 1941 թվականին Մոսկվայի մերձակայքում սովետական և ֆաշիստական զորքերի միջև կռվի օր, ինչպես վետերաններն են ասում՝ կռիվ հանուն Մոսկվայի։ Այսօր Մոսկվայի տակ ֆաշիստական Գերմանիայի բանակի ոչնչացման հաղթանակի սկիզբն է դրվել, որից հետո շարունակվել է նրա պարտությունը լրիվ։ Այդ կռվից հետո սկսվեց սովետական բանակի հաղթական ուղին, մեկը մյուսի ետևից հանձնվեցին ֆաշիստական Գերմանիայի զորքերը և վերջապես սովետական միությունը 1945 թվականին հաղթանակ տարավ ֆաշիստական Գերմանիայի դեմ։ Հավաքը, որը կազմակերպվել է Բերխուրտի կողմից, որին մասնակցել են հայրենական պատերազմի ժամանակ իրենց ծխրագործություններով հայտնի մեր հետաշարունակող ապրող վետերանների։ Միջոցառմանը մասնակցեցին նաև հանրակրթական դպրոցի աշակերտները, ովքեր մշակութային կատարումներով ոգևորեցին ներկաներին, վետերաններին նաև հայ-գերմանական բարեկամության ընկերության կողմից նվերներ հանձնեցին։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոնորակ։